Չին հերթին այս այդտեղ է ասում, որ դուք ակամայից հաստատում եք, նախ գոյություն ունի անմեղության կանխավարկածը, որը ես երբեք չեմ ուզենա, ինձ թույլ չեմ տա անմեղության կանխավարկածը դրժել։ Նախ երկրորդը, ուրեմն այդ նյութերը ձեռք են բերվել ապօրինաբար եւ դրանք չեն կարող քննության առարկա դառնալ երկու։ Եվ երրորդը այն միջավայրում, այն արդարադատության այն կլիմայում, ինչում ապրում է հաջողորդը եւ մենք տեսնում ենք, թե Սրբազանի, Բագրատ Սրբազանի այդ գործով +18 այդ արդարների դատով տեսնում ենք, թե քննչական կոմիտեն ինչպիսի մոնտաժված ձայնագրություններ է մեջտեղ բերել։ Ես ունեմ ամենայն համոզումները եւ վստահությունը, որ դրանք թերևս մոնտաժված են եւ նաեւ արհեստական բանականության մեր ժամանակներում նախ ուզում եմ ամենայն անկեղծությամբ ասեմ, ես նողկանքից ես նույնիսկ չեմ նայել այդ պատկերները, որովհետեւ բարոյականության նվազագույն շեմը հաղթահարած մարդը չպիտի մտնի ուրիշի անկողին, մեկ։ Երկրորդը անմեղության կանխավարկածը եւ ամենակարևորը մեր պիղծ ժամանակներում, մղձավանջային ժամանակներում, որտեղ բոլոր խաղի կանոնները այսպես կարմիր գծերը հատված են, ես թույլ չեմ տա իդենտիֆիկացնել եւ այս կամ այն հոգեվորականի հետ նմանեցնել եւ չեմ դա անթույլատրելի է ինձ համար։